Սիրելի ասկագիցներ, եկեք շարունակեմ ներքևի մասը, դակավին ուրիշ սկանչելի արձանիկներ ալգան Հիսուսի կյանքին հետ կյանքին վերաբերող այստեղ սկանչելի երբով գանայի հարսանիքը գա երբ որ գիտեք Հիսուս հրավիրված էր հարսանիքի եւ քինին բացեցավ մայրիկ Աստվածածին եկավ Հիսուսին ասավ որ զավակս քինի չունին եւ Հիսուսով մեզի ինչ մայր բայց Հիսուսի այնքան վստահություն էր իր մայր անշուշտ քանի որ գիտեր Սուրբ Հոգին ծնած Աստծո որդին էր ասավ ծառաներուն ինչ որ ցեզիս է անիկա գդարեցեք եւ Աստվածամայրը այսօր մեզի նույնը գսե ինչ որ գսե ցեզի դերը գդարեցեք Հիսուս ասավ գուժերը ճուլ լեցուցեք եւ ճուլ լեցուցին հավասեք ճուլ գլեցնեն եւ Հիսուս գտապնա ճուրին եւ ճուրը քինի գվերածվի եւ գհրամցնեն ուրեմն սեղանաբեդը գզարմանա փեսային գսե որ նախ մարտիկ լավ քինին գհրամցնեն քինովնալեն վերջ մարտիկ հետո գհրամցնեն վատ քինին բայց դու նախ վատ քինին ռամցրի հետո լավ քինին որովհետեւ Հիսուս լավակույն քինին է որ գուտա բայց ինչն է խորտանիշը ոչ թե քինին այլ Հիսուս լավակույն կյանք գուտա մարդոց եւ որ մարդիկ իրեն վստահին տեսեք ինչպես որ դերը մեզի լավակույն բնությունը տված է այս հրաշք ծաղիկներն այցեք այստեղ սիրելիներ ուրիշ արձանիկներ կան Գեթսեմանիի բարդեզը խորհրդանշող երբ որ Հիսուս իր ծերպակալութենեն առաջ Գեթսեմանի բարդեզ գնաց վերջին ընտրկեն վերջ աղոթելու եւ հորը ասավ հայր եթե գուզես այս բաժակը ինձ մeheraցնել հերացուր բայց ոչ թե իմ գամքիս համաձայն այլ քու գամքի համաձայն եւ Հիսուս որ իր հետ 3 աշակերտները ուրեմն 11 աշակերտներ իր հետն էին բայց հութանկացած էր մատնելու Հիսուս այդ 11 աշակերտներին 3 հոգիներ Պետրոսը Հովանես եւ Հակոբոսը իր հետը արավ քիչ ավելի առաջ գնաց եւ ասավ արթուն մնացեք եւ աղոթեցեք որովհետեւ փորձության մեջ չինակ եւ քանի անգամ Հիսուս 3 անգամ եկավ եւ նույնը ասավ բայց աշակերտներուն աչքերը ծանրացած են ու արթուն չէին գտնար մնալ վերջավորության Հիսուս եկավ ասավ ալ քնացեք որովհետեւ մարդու որդին արդեն պիտի հանձնվի մարդոց ցերկը եւ խաչվի եւ գիտեք պատմությունը թե ինչպես հութան եկավ համբուրելով մատնեց դեր Հիսուս Քրիստոսը մայրի ծառերն սիրելներ փոքրիկ այստեղ նաեւ սկանչելի ուրեմն արցանը գա եւ որ Հիսուս գբերվի կառավարիչ Բիղադոսի թիմացը եւ հրյա ղեկավարները հագլեցնեք Հիսուսը բերին Բիղադոսին թիմաց ասելու համար որ պետք է խաչվի Հիսուս եւ որ գանկնեցավ Բիղադոսի թիմաց Բիղադոս շատ հարցումներ տվավ եւ տեսավ որ Հիսուս անմեղ էր վերջավորության քանի որ հրյա ղեկավարները ադելությամբ եւ նախանցով լեցված էին Հիսուսի նկատմամբ թրտեցին ժողովուրդը որ Հիսուսի համար բորան խաչը հանե Բիղադոս ասավ ես անմեղ եմ այս մարդու արյունեն ցերկերը լված ինչպես խոսքա չէ գսենք Բիղադոսի պես ցերկերը լված ասել համար որ ես այս մարդու արյունեն անմեղ եմ եւ հրյա ղեկավարները ասին անոր արյունը մեր եւ մեր զավակներուն քրխուն օղլա այստեղ սիրելներ Հիսուսի արցանը գա հավասիկ օրտնյալ գողագիցը ստիլյան Հիսուսի օրտնության դակ Աստված յուրաքանչյուր հավատացյալը թող օրհնե
Ամենքս Հիսուսի սուրբ ձեռքերում տակ մնանք սիրելիներ իր օրհնության եւ պաշտպանության տակ։ Յուրաքանչյուր ընտանիք եւ նախքան վերև Աստվածամորգով բարձրանալը նաեւ եկեղեցին ցույց տամ սիրելիներ ցեզի ասի որ երկու եկեղեցիներ ունին մեկը մոդեռն է, մեկը արտիական է, մյուսը այսպես ավանդական Հանուն Հոր եւ Որդվո եւ Ոգին Սրբո ամեն։ Հավասիկ այս սկանչելի եկեղեցու մեջ կտեսնեք վերջին ընթրիկի ներկայացումը Տեր Հիսուս Քրիստոս մեջտեղ նստած հացը գործնե կփաշխե իր աշակերտներուն աշակերտները մտահոգ վիճակի մեջ են որովհետեւ Հիսուսը ասաց է որ Ան որ ինձի այդ սեղան գնստեր անիգազիս պիտի մատնե եւ ահավասի քութան տեսեք ոտքի գելը երթալու համար մատնելու Հիսուսը աշակերտները փանչեն ասկնար որովհետեւ կգարձեն որ հութան գերտա որբեսի բարեգործություն է խումբին անունով որքան մեր կյանքի մեջ հութաներ կան սիրելներ դժբախտաբար որոնք կումարի մատիմաց իրենց հարազատները կվաճառեն կամ իրենց հոգևոր եղբայրները եւ հոգևոր քույրերը Աստված հերուն է մեզ բոլոր տեսակի հութաներեն եւ դերը արժանի դարձնե մեզի իր արքայության մեջ նստելու եւ հավիտենական ուրախության ընթրիկին մասնակից դառնալու Եկեք երկենք միասին սիրելիներ սուրբ պատրակեն մարմին դերունականը Մարմին դերունական եւ արյուն պրչական գարաչի երկնային զորություն աներևույթ երկեն եւ ասեն անհանգիստ Սուրբ, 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 դեր զորությանց Սիրելիներ, ամեն անգամ երբ եկեղեցի երթակ, Սուրբ հաղորդությունը ստացեք, որովհետև Տեր Հիսուս Քրիստոս կսե, ով որ մարմինես կուտե եւ արյունես կխմե, ես անոր մեջ կփնագիմ եւ անալ իմ մեջս։ Եվ սակայն Պողոս առաքյալ գսե, երբ Քրիստոսի մարմին եւ արյունը կճաշակենք, արժանավորությամբ ճաշակենք, որպեսզի չլա թե անարժանության պատճառով հարվածվենք, խելակարվենք կամ նույնիսկ մահանանք։ Եկեք սիրելիներ, մեր հոգիեն դուրս անենք նենգությունը, հութայի, չարությունը, տրամասիրությունը, արծաթասիրությունը եւ իրարու հանդեպ սիրով ու սրբությամբ լանք, որպեսզի կարողանանք հավիտենական ուրախարար քինիեն խմել եւ Տիրոջ հետ բազմիլ երկնքի արքայության մեջ։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, օրհնյալ եղեք։